Կրիմինալ, հաշվեհարդար, կրակոցներ, վենդետա և նմանատիպ բնույթի վերջերս տեղի ունեցող իրադարձություններն ամեն օր արժանանում են հասարակության ուշադրությանը։ Վերջին տարիներին գրանցված հանցագործությունների վիճակագրական տվյալների ամփոփումը թույլ է տալիս արդեն իսկ փաստելու, որ հրազենի, ռազմամթերքի գործադրմամբ գրանցված հանցագործությունների թիվը Հայաստանի Հանրապետությունում տարեցտարի աճում է։ Armlur.am-ը վերլուծելով Հայաստանի Հանրապետության վիճակագրական կոմիտեի հրապարակած գրանցված հանցագործությունների քանակն ըստ հանցատեսակների տվյալներն ուսումնասիրելիս արձանագրել է, որ 2025 թվականի հունվար-հուլիս ամիսներին հրազենի, ռազմամթերքի գործադրմամբ գրանցված հանցագործությունների թիվը կազմել է 72 դեպք, 2024 թվականի նույն ժամանակահատվածում՝ 68 դեպք, իսկ 2023 թվականի նույն ժամանակահատվածում՝ 44 դեպք։ Մարդու դեմ ուղղված հանցագործություններից, այդ թվում սպանությունների թիվը աճել է 2025 թվականի հունվար-հուլիս ամիսներին արձանագրվել է 1085 սպանության դեպք, 2024 թվականի նույն ժամանակահատվածում՝ 824, 23 թվականի նույն ժամանակահատվածում՝ 665 դեպք։ Armlur.am-ը տեղեկանում է, որ 2025 թվականի հունվար-հուլիս ամիսներին գրանցված հանցագործությունների քանակով առաջին տեղում մայրաքաղաք Երևանն է՝ 12 328 դեպքով։ Երկրորդ հորիզոնականում Արարատի մարզն է՝ 1920 դեպքով։ Երրորդ տեղում Կոտայքի մարզն է՝ 1877 դեպքով։ Չորրորդ տեղում Արմավիրի մարզն է՝ 1664 դեպքով։ Հինգերորդ հորիզոնականում Շիրակի մարզն է՝ 1448 դեպքով։